հեղճակորճական լավ ռեսուրսներ են դուրս գալիս տոների կազմակերպելու ժամանակ։ Մենք ինքներս պահպանողական ազգ ենք, այստեղ տարիքը մի կողմ թողնում ենք, ազգային առանձնահատկությունները պահպանելու ինքը դրական է, և նաև տոները օգնում են, որպեսզի հենց այդ արժեքները ևս ավանդույթի դեպքով փոխանցվեն սերնդեսերում։ Սակայն մենք գիտենք, որ նաև ժամանակի ընթացքում կան նոր և հաճելի որոշակի ատրիբուտներ, որոնք շատ ավելի այդ նորի ներմուծումը պահպանելով նաև ավանդականը շատ ավելի հետաքրքիր են դարձնում տոների կազմակերպումը հոգեբանական տեսանկյունից։ Այսինքն նա հետաքրքիր այն, որ տարիքային առումով տեսեք երեխաների երիտասարդությունը ավելի անմիջական է, իմ հաճույքի զգացումն է կարևոր։ Հուզական ասպեկտն է, իրանք շատ բաց են հուզական առումով, երբեք ուրախանում են, երջանիկ են, իրանց համար, ասենք երեխայի համար փոքրիկ նվեր արդեն մեծ ուրախություն է լինում։ Տարիքի հետ ավելի շատ կարևորվում է բավարարվածության զգացում, այսինքն հուզականի ու նաև իմացականի, այսինքն սինթեզա լինում, հա, ինչքանով ռացիոնալն ու հուզականը միանում, այսինքն միայն հուզական ասպեկտը չէ։